3։ Ասեմ, ժողովուրդ ջան, օպերատորներ սկսում են։ Պարոն Ռուբինյան, երեկ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովից խոսում էր եւ այնպիսի արտահայտություններ արեց, որը ձեր սահմանած բարեվարքության կանոնների շրջանակի մեջ չէր մտնում, կզցնել բառներ օգտագործում, ինչու՞ չընդհատեցիք։ Թե արտոնյալ է դա։ Որովհետեւ ոչ ոքի ուղիղ չվիրավորեց։ Ընդդիմությանը վիրավորելը ուղիղ Չէ, բայց վիրավորանք ոչ չէ։ մեկին հասցեական վիրավորանք չհասցվեց, դրա համար էլ չընդհատեցի։ Այսինքն դուք Ի տարբերություն, ի դեպ, ընդդիմադիր գործիչների, որոնք երեկ առնվազն մի քանի անգամ վիրավորական արտահայտություններ են արել, նույնիսկ անեծքի պաշտոնական բացումը արեցինք ազգային ժողովի նիստերի դահլիճում, երբ որ Ուժեղ Հայաստան խմբակցության անունից ելույթ ունեցողը պաշտոնապես անիծեց մեզ եւ մեր սերունդներին։ Բայց ինչևէ, օրհնյալ լինեն նրանք։ Հիմա, երբ որ արդեն ծափահարում են, երբ որ Կաթողիկոսի անունը Ավազանի Չեն անունով է ծափահարում, դմդմփացնում են, Չէ, դրանք տարբեր ես բաներ են։ ձեր մասն եմ, երբ որ Ավազանի անունով է կոչում, դուք ծափահարում Չէ, եք։ մենք ծափահարում ենք իրենց դմդմփացնելը։ Մենք սիրում ենք, որ իրենք դմդմփացնում Հիմա ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչը ավարտվեց, երեկ Փաշինյանը վերջ դրեց այդ պրակտիկային, ընդդիմություն իշխանություն։ Չգիտեմ, դե առնվազն հա ինչ որ մի հատվածում սկսվեց լռության տակ հնչել այդ անունը։ Հիմա չգիտեմ, չեմ Հիմա կարող սա, չեմ ընդհանուր կարծում առմամբ սա ձեր ամենակարևոր բարեվարքության այս կանոնը շարունակվում է ձեր կարծիքով, թե ամեն Հա, դեպքում իհարկե շարունակվում, չեք զգում։ Նույն Ամեն հաջողությամբ ինչ։ Երբ ներողություն կարելի է Երբ որ ազգային ժողովից այդ հայտարարությունը հնչեցրեց, մեծ աղմուկ բարձրացրեց սրիկայաբար։ Այդ էլ այսպես, հա, ինչ որ անձնավորված չէր էլ։ Դե եւ բա հիմա ինչ, այսինքն հիմա ձեր Չէ, որ ասածը ասում ի՞նչն եք է։ այդ ժամանակ Անձնավորված էր, ասես դուք սրիկայաբար էս ինչ։ Դրա ինչ է։ Մի վայրկյան էլի, հարգելի գործընկերներ, դուք ասում եք, ասում է ձեր վեհափառը պիղծ է, բայց դրա դա կոնտեքստում է, չէ՞, ասում է ձեր վեհափառը, որը Աստծո առաջ ուխտ է տվել լինել կուսակրոն, կուսակրոն չի եւ հետեւաբար զբաղվում է պղծությամբ, հետեւաբար պիղծ է, դրա ի՞նչն է վիրավորան։ Ինչու վարչապետին չարեցիք նկատողություն եւ նույն պիղծ բառի համար արվեց նկատողություն։ Որովհետեւ կոնկրետ այդ դեպքում պիղծը բնականաբար վիրավորանք չէր, գնահատական էր մի մարդու, ով Աստծո առաջ ուխտ է տվել չզբաղվել անառակությամբ եւ զբաղվել է պղծությամբ։ Պղծություն չի, երբ որ բարձրաստիճան հոգեվորականը Աստծո առաջ տրված իր ուխտը կուսակրոն լինելու խախտում է։ Դա պիղծ բառի, պղծություն բառի դասական ներող, դե կթողեք ավարտեմ։ Սրիկայաբար բառը գնահատական չի, դա արդեն վիրավորանք է։ Լսեք, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, որ Ազատություն ռադիոկայանը դարձել է Էդգար Ղազարյանի փաստաբանը, ինչը շատ բան է խոսում Ազատություն ռադիոկայանի որակի կտրուկ անկման վերաբերյալ։ Որևէ խոսքի մասին Ես հասկանում եմ նաև, որ Ազատությունը ինձ ընդհատելու, ես հասկանում եմ, որ նաև որ Ազատությունը ինձ ընդհատելու հաճախականությամբ էլ է մանրից մոտենում, ասենք, չգիտեմ, թիվի 5-ի հաճախականությամբ, բայց թողեք մինչև վերջ ավարտեմ։ Իմի բերելով, եթե ձեր հարցերը հետևյալն են, ինչու է վարչապետը, ինչու պիղծ բառը կոնկրետ այդ կոնտեքստում չի համարվում վիրավորանք, շատ պարզ, որովհետև խոսվում է այն մասին, որ բարձրաստիճան հոգևորականը խախտել է Աստծո առաջ դրված իր ուխտը եւ զբաղվել է պղծությամբ։ Ինչու է սրիկայաբար բառը վիրավորանք, որովհետև սրիկա բառը վիրավորանք է, հենց տենց, չգիտեմ, բառարանը բացեք, կարդացեք ինչի է Պարոն վիրավորանք։ Ռուբինյան, այսօր Ռուսաստանի Պետդումայի նախագահն է, եթե չեմ սխալվում, հայտարարություններ հնչեցրելու, այսպես էր ասել, հենց այդ տերմինը օգտագործել էր ցինիկաբար, իր խոսքերն է մեջբերում, ասում է Հայաստանը ցինիկաբար օգտվում է ԵԱՏՄ-ի այդպես, հա, առավելություններից, այդ միջոցներից, բայց միևնույն ժամանակ ԵՄ դեպի այսպես քայլեր անում, ասում է ավելի լավ է իրենք մեր հետ անկեղծ լինեն։ Այ սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել, եւ այդ քանի որ արդեն Նիկոլ Փաշինյանն էլ, հա, հենց կառավարության ծրագիրը ներկայացնելիս ասաց, որ առաջիկան պատրաստվում է, ինչ որ ժամկետներ կան, հստակ երբ հետ դիմումը պատրաստվում է։ Անկեղծ իմաստով մենք չափազանց անկեղծ ենք եւ մենք միշտ ենք անկեղծ եղել, մենք չէ, որ որևէ բան ենք անում Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները վատթարացնելու համար, հակառակը մենք ամեն ինչ արել ենք եւ շարունակում ենք անել նորմալ բարիդրացիական, բարեկամական հարաբերություններ ունենալու համար։ Այս կոնտեքստում ես կարծում եմ, որ հայկական տնտեսվարողների դեմ կիրառվող անարդարացի եւ անտեղի սահմանափակումները չեն համապատասխանում ոչ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ոգուն, ոչ էլ առավել եւս Եվրասիական տնտեսական միության կանոններին, որովհետեւ ես ուզում եմ հիշեցնել, որ Եվրասիական տնտեսական միության գոյության ամբողջ իմաստը ապրանքների ազատ շարժն է եւ անմաքս։ Իսկ ստեղ մենք գործ չունենք ազատության հետ առնվազն դե ֆակտո։ Ինչ վերաբերում է Եվրամիության անդամակցության կամ թեկնածու դառնալու դիմումին, հայտնի փաստ է, որ հենց մեր ԵԱՏՄ գործընկերներն են մեզ ամեն ջանում, որպեսզի մենք դա անենք մի պարզ պատճառով, այսինքն ինչու այդպես ստացվում է, որովհետև նրանք անդհատ ասում են, որ մենք պետք է հանրաքվե անցկացնենք, իսկ հանրաքվե անցկացնել Եվրամիության անդամակցության հարցի վերաբերյալ հնարավոր է միայն, երբ որ այդ հարցը ձևակերպված լինի եւ այդ հարցից բխող հանգամանքները հայտնի լինեն, այսինքն հնարավոր չի ուղղակի հանրաքվե անել, ուզում եք դառնաք Եվրամիության անդամ, եթե դրան հարակից գործողությունները արված չեն։ Դրա համար հանրաքվեն հնարավոր կլինի անցկացնել միայն այն բանից հետո, երբ մենք դիմենք Եվրամիության անդամակցության համար, ստանանք համապատասխան արձագանք, ստանանք համապատասխան դրական արձագանք, ստանանք համապատասխան ավելի հստակություն քայլերի ժամանակային շրջանակների վերաբերյալ, այդ ժամանակ հնարավոր կլինի իրականացնել հանրաքվե։ Եթե դուք ուշադիր եք, ես այդ հարցին պատասխանեցի։ ՀԱՊԿ-ի վերաբերյալ, պարոն Ռուբինյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ուրախ Ներողություն, դուք ասում եք ժամկետը ինչքան այ հենց հաշվի առնելով, որ այդ հարցի պատասխանը դեռ չկա, դրա համար էլ հիմա հնարավոր չի անել հանրաքվե։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ուրախ կլինեն, որ ՀԱՊԿ-ից Հայաստանին հեռացնել։ Պեսկովն էլ արձագանքել էր եւ նշել էր, որ Երևանն ազատ է իր ընտրությունների հարցում եւ իրենք կարող են։ Մենք գիտենք, մենք այսպես թե այնպես գիտեինք, որ Երևանն ազատ է ընտրության կայացման հարցում եւ ընդհանրապես Երևանը այսուհետ միշտ ազատ է լինելու իր ընտրության իրականացման հարցում։ Հարցը, այսինքն հիմա ուզում եմ հասկանալ, ինչ տարբերություն կա, հեռացնեն, թե մենք դիմումը կտանք եւ դուրս կգանք։ Մենք ազատ ենք։ Ինչու չենք։ Ինչպես իրավացիորեն նշել է հարգարժան պարոն Պեսկովը, Հայաստանն ազատ է իր ընտրության հարցում։ Բայց չի սպասում, որ մեզ հեռացնեն։ Որովհետև Հայաստանն ազատ է իր ընտրության հարցում։ Շնորհակալություն։